ARTN Shan TV-ի եթերում Armday-ը մը ներկայացնում է Հայաստանում ծավալվող կարևոր իրադարձությունները։ Բարև ձեզ։ Հայաստանի ազգային ժողովի падգամավորները վաղուց այսքան միակարծիք չէին եղել մի հարցի շուրջ։ Նրանք այսօր անդրադարձել են Բելարուսի կողմից հայտնի բլոգեր Ալեքսանդր Լապշինին Ադրբեջանին արտահանձնմանը։ Հայաստանը չի կարող չպատասխանել Բելարուսի իշխանությունների աննախադեպ լկտիությանը եւ ցինիզմին, հայտարարել է ԲՀԿ ղեկավար Նաիրա Զոհրաբյանը, հավելելով, որ լավ կլինի, որ Հայաստանը սառեցնի մեր անդամակցությունը Հապկում եւ հետ կանչի մեր դեսպանին։ Կոմ կլինեմ, որ այս պահին մենք սարեցնենք մեր անդամությունը Հապկում եւ բնականաբար հետ կաչվի դեսպանը, միջև մենք կարողանանք այս խնդրին տալ իրավական կարգավորում։ Էդուարդ Շարմազանովը, որպես հայ-բելարուսական հանձնաժողովի համանախագահ, Բելարուսի այս քայլը որակել է խայտառակ, որը չի բխում խաղաղ կարգավորման դրամաբանությունից։ Սա ուղղակի խայտառակություն եւ կեղտոտ գործարք է։ Հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանի կարծիքով էլ Հայաստանը պետք է բարձրացնի Հապկին Բելարուսի անդամակցության հարցը։ Հրանտ Բագրատյանը նույնպես հորդորել է կոնկրետ քայլերի դիմել, ոչ թե ոչաշունջ եւ հայրենասիրական ելույթներ ունենալ։ Ինչ վերաբերում է Հայաստանի խորհրդարանի քայլերին, падգամավորներն առաջարկել են 6 խմբակցություններով դատապարտող տեքստ պատրաստել կամ ազգային ժողովի նախագահ հանձնարարի արտաքին հարաբերությունների հանձնաժողովին իմի բերել բոլոր կարծիքներն ու դատապարտող հայտարարություն տարածել։ Ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանը, սակայն, կարծում է, չպետք է հապշտապ որոշում ներկայացնել, ավելի լուրջ մտայնություններ են պետք, եւ դա այդպես սովոր որական խնդիր չէ եւ առաջիկայում որոշակի ուղերձներ կլինեն այդ ուղությամբ, հայտարարել է նա։ Հիշեցնենք, որ փետրվարի 7-ին Բելարուսի Գերագույն դատարանը հաստատել է դատախազության որոշումը բլոգեր Ալեքսանդր Լապշինին Ադրբեջանին արտահանձնելու մասին։ Նա հենց երեկ արտահանձնվել է Ադրբեջանին։ Ռուսաստանի եւ Իսրայելի քաղաքացի Ալեքսանդր Լապշինը ձերբակալվել է 2016 թվականի դեկտեմբերին Մինսկում Ադրբեջանի պահանջով, որտեղ նա ներառված է Սև ցուցակում Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն այցելության համար։ Ալեքսանդր Լապշինին Ադրբեջան արտահանձնելու որոշման դեմ ելքդաշինքը բողոքի ակցիա է կազմակերպել Բելարուսի դեսպանատան մոտ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Նիկոլ Փաշինյանը կոչ է արել սառեցնել Բելարուսի հետ դիվանագիտական հարաբերությունները, հետ կանչել Բելարուսում Հայաստանի արտակարգ եւ լիազոր դեսպանին եւ հետ ուղարկել Հայաստանի Հանրապետությունում Բելարուսի դեսպանին։ Ժառանգություն խմբակցության падգամավոր Զարուհի Փոստանջանն առադարձել է այն տեղեկություններին, ըստ որոնց հնարավոր է ինքը ընդգրկվի ելքդաշինքի ցուցակում։ Փոստանջանը հայտարարել է, որ եթե ժառանգությունը քաղաքական գործընթացներին չմասնակցի սեփական անվան տակ, ինքը չի պատրաստվում միանալ որևէ միավորի։ Մերժելով ժառանգություն կուսակցության իմ գործընկերների կողմից դաշինքով մասնակցությունը խորհրդարանական ընտրություններ անվան տակ քաղաքական գործընթացին, իմ դիրքորոշման հիմքում ընկած է քաղաքականությամբ զբաղվելու հիմնական կանոնը՝ համաձայնություն սկզբունքների, ծրագրերի եւ գաղափարախոսության շուրջ։ Հուսով եմ, որ ժառանգություն կուսակցությունն իր մեջ ուժ եւ իմաստություն կգտնի իր մասնակցությունը բերելու քաղաքական գործընթացներին սեփական անվան տակ, հակառակ դեպքում ես չեմ պատրաստվում միանալ որևէ միավորի, հայտարարել է Զարուհի Փոստանջանը։ ԱԺՊ խոսնակ Հերմինե Նաղդալյանը հանրապետական կուսակցության նախկին փոխնախագահ Հովիկ Աբրահամյանին աբիժնիկ չի համարում։ Նա այն կարծիքին չէ, որ հանրապետական կուսակցությունը թուլանում է կամ կորցնում է իր ազդեցությունը, երբ շարքերից հեռանում են անդամներ։ Ես նրանց ոչ էլ աբիժնիկ կամ դավաճանում համարում, ինչպես սիրում են միտակավորել։ Ես գտնում եմ, որ դրանք մարդիկ են, ովքեր եղել են կուսակցության ժամանակավոր ուղեկիցները, պայմանավորված իրենց անձնական շահերով կամ ձգտումներով, խնդիրներով։ Նաղդալյանը նաև անդրադարձել է հանրապետական կուսակցության տիկնանց միջև տարաձայնություններին, որի մասին երկար ժամանակ գրում են լրատվամիջոցները, հայտարարելով, թե դա ստահոտ տեղեկատվություն է։ Նա նաև անդրադարձել է իր ու արդարադատության նախարար Արփինե Հովանիսյանի հակամարտության մասին տեղեկություններին, նշելով, թե իր կողմից բացի հոգատարությունից, բացի մեծավարի խորհուրդներից ու սրտացավությունից, որևէ բան չի եղել։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Կարապետյանն այսօր հայտարարել է, որ հաճույք չի ստանում լրագրողների հետ շփվելիս։ Կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ ազգային ժողովի ՀԱԿ խմբակցության падգամավոր Արամ Մանուկյանը, ինչ հարցնչեցնել է, հետաքրքրվել է, թե ինչու են վարչապետի կամ ազգային ժողովի նախագահի քայլելու ժամանակ արգելապատնեշներ դնում, որպեսզի լրագրողները չմոտենան վարչապետին կամ ազգային ժողովի նախագահին։ Ինչ վերաբերում է ձեր ռեպլիկին, որ լրագրողների հետ չենք հանդիպում, կա նաև հակառակ կարծիքը, որ լրագրողների հետ չափազանց շատ ենք հանդիպում։ Որևէ սահմանափակում լրագրողների հետ հանդիպման չենք դրել, չնայած լինում են դեպքեր, երբ որ մի առանձնապես հաճույք չեմ ստանում դրանից, անկեղծ ասած, բայց ոչ միշտ։
Պատկերացնում եմ ինչ մեկնաբանություններ այսօր կսկսեն։ Այլ թեմաների մասին Արտաշատի նորանշանակ մարզպետ Արամայիս Գրիգորյանն այսօր աշխատանքից ազատել է Արտաշատի պոլիկլինիկայի փոխտնօրեն Սերինե Հայրապետյանին, պատճառաբանելով, թե վերջինս հակակարոշչությամբ է զբաղվում։ Գնացել եմ, ինքնին ասում է, հակակարոշչությամբ եք զբաղվում, աշխատանքից ազատված եք, քանի որ պոլիկլինիկայից բողոք դիմում ենք ստացել, որ դուք հակակարոշչությամբ եք զբաղվում։ Խնդրեցի, որ ինձ տրամադրեն այդ բողոքը, սակայն չտվեց ու ասաց, որ աշխատանքից ազատված եմ։ ԱՌՄԴՄ-ի զրույցում պատմել է բժշկուհին։ Հայաստանի արդարադատության քրեակատարողական վարչությունը պարզաբանում է տարածել կապված հիմնադիր խորհրդարանի անդամ Ժիրայր Սեֆիլյանի խցում աննախադեպ խոզարկություններ իրականացնելու մասին տեղեկության հետ։ Քրեակատարողական վարչության հանրային կապերի բաժնից հայտնում են, որ հիմնադիր խորհրդարանի հայտարարության մեջ ակնկալվում է նաև, որ քրեակատարողական հիմնարկի ղեկավարությունը օր առաջ կվերադարձնի Ժիրայր Սեֆիլյանից ապօրինաբար արգրաված իրերը։ Քրեակատարողական վարչությունից պարզաբանել են, որ հիշատակված պնդումներն իրականությանը չեն համապատասխանում և քրեակատարողական ծառայությունը գործում է բացառապես օրենքի շրջանակում։ Տեղեկացնենք, որ քրեակատարողական հիմնարկի ներքին կանոնակարգի համաձայն աշխատակիցները արգելված իրեր հայտնաբերելու նպատակով իրավունք ունեն կատարել խոզարկություններ, ինչը և պարբերաբար արվում է։ Հավելենք նաև, որ քրեակատարողական հիմնարկի վարչակազմն իրավասու է խոզարկության արդյունքում հայտնաբերված իրերը կասկած հարուցելու դեպքում ուսումնասիրության նպատակով արգրավել, որոնք արգելված իրերի հատկանիշներ չպարունակելու դեպքում վերադարձվում են, ասված է հայտարարության մեջ։ Այժմ հայաստանյան թերթերի ուշագրավ հրապարակումների մասին։ Հրապարակ թերթի տեղեկություններով Հանրապետական կուսակցությունում որոշել են չակերտավոր ինֆարկտի հասցնել կուսակիցներին և մինչև վերջին պահը չասել, թե ցուցակում որ հորիզոնականն են զբաղեցնում։ Այս օղի վրա որոշ օդիոսահակականներ դիլխոր են, չգիտեն սկսել քարոզարշավը, թե սպասել ցուցակին, որ հասկանան, թե ինչ ուշգնությամբ աշխատեն։ Ասում են անգամ, թե ցուցակում որ համարն եմ լինելու, երբ կլինի ցուցակը, հարցին ՀՀԿ վերնախավից պատասխանել են ամսի 16-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովից կիմանաք։ ՀՀԿ-ականները կարծում են, որ իրենց հետ նման կերպ վարվելու պատճառը միակն է, այդպես են անում, որ վերջին օրով չփախչենք կուսակցությունից։ Գրում է թերթն ու հավելում, որ Հանրապետական կուսակցության կազմակերպչական հանձնաժողովի նախագահ Ռուբիկ Թաթևոսյանը հայտնել է, որ հավանաբար այս շաբաթվա ընթացքում համամասնական ցուցակը կհրապարակվի։ Թերթը նաև անդրադարձել է Արաբկիրի ինտրատարածքում սպասվող թեժընտրապայքարին, որտեղ Ծառուկյան դաշինքից առաջադրվելու է Ալիանս կուսակցության հիմնադիր Տիգրան Ուրիխանյանը։ Նա մրցելու է Հանրապետական ՍԱՍ-ի արտակի և Գալուստ Սահակյանի որդու Արման Սահակյանի հետ, որոնք առաջադրվելու են այս տարածքում, քանի որ նոր բաժանման արդյունքում այն ընդգրկում է նաև Աչափնյակը։ Ժամանակ թերթն անդրադարձել է ազատամարտիկների դաշինքի այսօր հրավիրված հերթական խորհրդի նիստին։ Ինչպես հայտնի է, այս դաշինքը վերջին շրջանում ստանձնել է ընդդիմադիր քաղաքական ուժերի միավորման միջնորդական առաքելության դերը։ Հետևելով հրապարակումներին և հասկանալով, որ ընդդիմադիր ելքշարժումը չի միավորվի Օհանյան և Ծառուկյան դաշինքների հետ, ազատամարտիկներն ուզում են միավորել գոնե վերջին երկուսը։ Թերթին հասած տեղեկություններով, սակայն երկու դաշինքների միավորումն այդպես էլ չի հաջողվում, և ազատամարտիկների դաշինքը գուցե հայտարարի առաջիկա ընտրություններում Սեյրան Օհանյանի ղեկավարած քաղաքական ուժին սատարելու մասին։ Այժմ եղանակային պայմանների մասին։ Հանրապետության տարածքում առանձին շրջաններում փետրվարի 9-ին սպասվում է ձյուն։ Հայդրոմետի տեղեկացմամբ Երևանում փետրվարի 9-ին սպասվում է նաև անպամացություն։ Մայրաքաղաքում գիշերը կդիտվի 8-ից 10, ցերեկը 0-ից 2 աստիճան ցուրտ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, օրվա մյուս նորություններին կարող եք ծանոթանալ ԱՌՄԴՄ լրատվական կայքում։ Տաղավարում աշխատեց Կարինե Սահակյանը։